Ողջույն սիրելի հայրենակիցներ։ Խոսք երկնքից հաղորդաշարի մեջ այսօր ընթերցում ենք 65-րդ Սամոսի 4-րդ համարը։ Երանի այն մարդուն, որին ընտրում ես դու և ընդունում, որ բնակվի քո գավիթներում, պիտի կշտանանք քո տան սուրբ տաճարիդ բարիքներով։ Երանի այն մարդուն։ Երանի սուրբ գրքի մեջ նշանակում է երջանիկ։ Երանի այն մարդուն, որ ընտրում ես դու, որին դու ընտրում ես։ Այո, Փառք Աստծո այդպիսի մարդու համար, որին Աստված ընտրում է, օրհնում է, որպեսզի նա բնակվի Աստծո տան մեջ, որպեսզի նա բնակվի Աստծո ներկայության մեջ։ Աստծո տունը, Աստծո ներկայությունը շատ քաղցր է։ Աստծո ներկայությունը անհամեմատելի է, չենք կարող համեմատել ինչ-որ մեկ ուրիշ բանի կամ մեկ ուրիշի ներկայության հետ։ Մենք, որ բնակվում ենք նրա տան մեջ, որ վայելում ենք նրա ներկայությունը, իրականության մեջ, դա մի մեծ օրհնություն է, որ մենք վայելում ենք։ Սուրբ գիրքը կասի, պիտի կշտանանք քո տան սուրբ տաճարիդ բարիքներով։ Ամեն։